ne yeken artna nalu bame ku irye khavar manas seganules kodem batsvats vortekh mahnu kyank ne dervats seganules kodem batsvats vortekh mahnu kyank ne dervats ome susu Ավիտյանե օշնությունը անցողիկ է հողի ուժը Ավիտյանե օշնությունը երկու տեսակ պալատներ կան մեկը դրախտ մեկը դաժող քեզ ընտրության ժամանակ կա սկզբից ետ Վերջնե կգա քեզ ընտրության ժամանակա սկզբից ետ վերջնե կգա երկու դուռ կա երկուստեղ բաց ընտրություն է քո դեմ դրված մեկը կտա քեզ խաղաղ կյանք մյուսը լացու տառապանք Մեկը կտա քեզ խաղաղ կյանք մյուսը լացու դարամանք Սակ ճամփա ունես խաչմեր ու կում բավեկանես դու ոչ տաք ես եւ ոչ էլ սար հիշիր կգամ օրեր շատ դար դու ոչ տաք ես եւ ոչ էլ սար հիշիր կգամ օրեր շատ դար ճանապարհն է Լայնը դժողքի ճամփան է, իսկ վերը լույս արքայության։ Լայնը դժողքի ճամփան է, իսկ վերը լույս արքայության։ Քանի ուշ է դարձի արի, սղճա ուլաց ապաշխարի, որ փրկության Հույս ունենաս արդարացված Հիսուս ինգաս որ փրկության Հույս ունենաս արդարացված Հիսուս ինգաս Դա կլինի հաղթանակը դու կգնաս երկնային տուն որտեղ պիտի ավերջապրես Հիսուսին հարաբանես Որտեղ պիտի հավերժապրես Տեր Հիսուսին հարաբանես Տեր Հիսուսին